Քրիստոս ծնաւ եւ յայտնեցաւ մեզ եւ ձեզ մեծ աւետիս։ Օրհնեալ է յայտնութիւնը Քրիստոսի։ Նիկոլ Փաշինյանը հունվարի 4-ին հայտարարեց եկեղեցու դեմ արշավի նոր փուլ, ստորագրվեց փաստաթուղթ, այս տեղի ունեցողի վերաբերյալ կխնդրեմ ձեր մեկնաբանությունը։ Այս հրաշքորով փորձում եք տրամադրություն շեղել։ Ասեմ մի բան, մեր եկեղեցու գլուխը մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսն է։ Իր կողմից ստեղծված հակաթոռ աղանդի գլուխը ինքն է։ Դե դրեք ու համեմատեք։ Ուրիշ բան չասեմ։ Ստեղծում է, փորձում է ստեղծել հակաթոռ։ Իր ներքին էությանը հարիր ընտրելով մարդկանցով, նման զնման է գտանե սկզբունքով։ Նորից եմ կրկնում, մեր եկեղեցու գլուխը Հիսուսն է, հոգևոր առաջնորդը վեհափառ Տեր Գարեգին II նորին Սուրբ Օծություն։ Այդ հակաթոռի գլուխը ինքն է։ Երբ ինքը ստորագրեց 10 ուխտադրուժ եպիսկոպոս, արքեպիսկոպոսների հետ մի փաստաթուղթ, առաջին ազգանունը իրենն էր, ոչ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, այլ որպես ՀՀ վարչապետ։ Այսինքն ակնհայտ է, ցույց տրվեց, որ այս գործընթացը քաղաքական է եւ փորձ է իրականացնում հակաթոռը ստեղծել պետական մակարդակով։ Նա կատարում է իր տերերի հանձնարարականը, մասնավորապես Ադրբեջանի եւ Թուրքիայի, որոնց համար խիստ կենսական է, որ Հայաստանում ստեղծվի հակաթոռ, ստեղծվի նոր կաթողիկոսություն, որը իր մեջ փորձելու է ներառել միայն Հայաստանի թեմերը եւ իշխանությունների կողմից կառավարելի անձ նշանակել։ Ընդամենը սա չի ստացվելու, վստահեցնում եմ ձեզ։ Ինչ նախաձեռնել է Փաշինյանը եկեղեցու հետ, բոլորը ձախողվել է, սկսած քարոզչական դաստից, Մայր Աթոռը ուժով փորձել գրավելուց, 10 ապստամբ ուխտադրուժ հոգևորականներին տաճար մտցնելու փորձից եւ վերջացած իր կրկես շպտոյով, որտեղ ինքը առավոտից երեկոն պտտվում է։ Ուրիշ բան չունի անելու այդ մարդը։ Թեման, օրակարգը տաք է պահում։ Ի դեպ ասեմ, չկա չարիք առանց բարիքի։ Այն ինչ որ հիմա ինքը անում է, սա նաև մեր ժողովրդին, մեր եկեղեցու նվիրյալ հավատավոր զավակներին իրար կողք է կանգնեցնում։ Իսկ ո՞րն է Նիկոլ Փաշինյանի հաջորդ քայլը ըստ ձեզ։ Իսկ ինքը գիտի, Տերը ինչ հանձնարարական տան կանեի։ Նորից եմ ասում, եկեղեցու հետ ինքը ձախողվել է ամբողջովին։ Վստահաբար եմ ասում։ Բայց մենք տեսանք, որ եւս մեկ բարձրաստիճան հոգեւորական օրերս միացավ իրեն։ Այդ դիմեք հատուկ ծառայությունների, թե հոգևորական ամիսներ առաջ ինչպես էր պաշտպանում վեհափառ հայրապետին եւ ինչպես դարձավ, որ Շվեյցարիայի թեմի տեղապահը այլ կեցված դրսևորեք։ Այստեղ արդեն հատուկ ծառայությունների աշխատանքի հետևանք է։ Թող 11 լինեն։ 55-ից 11, 55-ից 50-ը լինեն, 55-ից 54-ը։ Մեր եկեղեցու գլուխը Աստված է եւ երկրի վրա իր օծյալը, վեհափառ հայրապետը, եւ եկեղեցին իր նվիրյալ ու հավատավոր զավակներով։ Կարծում սրանով ամեն ինչ ասացի։ Ոչինչ չի փոխվի։ Վեհափառ հայրապետը հրաժարական չի տալու։ Նա օծյալ է առաջին, անգամ նման իրավունք էլ չունի ինքը, իրավասություն չունի, որտեւ Աստծու որոշումները մարդը չի բեկանում։ Ամեն դեպքում ինչ սպասել այդ ստորագրած փաստաթղթից ու արդյոք պառակտման փորձեր կլինեն ու քաղաքացիական բախումներ կլինեն։ Այդ թղթի կտորը կօգտագործեն արտաքնոցում, ինչպես նախորդ բոլոր թղթերը, որտեղ ստորագրել են եւ ոչինչ չեղավ։ Ուրիշ բան չկա։ Ասում եմ, մեր ժողովրդի, մեր հայրենիքի եւ մեր պետականության փրկությունը այս տարածքից է լինելու, Մայր Աթոռից։ Փրկությունը այստեղից է։ Այնտեղից, որտեղ Աստված է իջել, միածին որդին։ Մենք պիտի գտնենք մեր բոլոր հիվանդությունների բուժման պատճառը։ Իսկ բուժման պատճառը շատ պարզ է։ Գալիս ենք Տիրոջը նվիրումով, հավատավոր կերպով։ Մնացած ամեն ինչը հետևանք է լինելու։ Այսպես, ես էլ լսեմ վեհափառ հայրապետի խոսքը, ձեզ նաև խորհուրդ տամ։ Կրկին լավ որ այս ուրախ օրը, կարծում եմ, շրջադարձային է։ 2026-ն է շրջադարձային լինելու մեր ժողովրդի համար։ Իսկ նրանք ճամպրուկները կապելու են, ուղղակի ճողոպրեն։ Նիկոլի ինքնաթիռում միայն իր ընտանիքի անդամների համար տեղ կա, թող մյուսները մտածեն ոնց են ճողոպրելու։ Լավ մնացեք։